Նախշնակալեմ իշխան Սաղաթելյանին որպես կուսակցական ընկեր, որպես պայքարի ընկեր, որպես հայրենակից այս ամբիոնից բարձրաձայնելու այն հիմնական քաղաքական գնահատականները, որը վերաբերվում էին վերջին ամիսներին, որը վերաբերում էր Հայաստանում ընդդիմության քաղաքական պայքարին, գաղափարական պայքարին եւ վերահաստատելու այս դալիճում, որ ընդդիմության ժողովրդի մի կարևոր հատվածի նպատակը, նպատակակետը չի փոխվել Հայաստան Դաշինքի եւ ոչ միայն Հայաստան Դաշինքի, այլ բազմաթիվ մեր հայրենակիցների, ովքեր անգամ եթե չեն քվեարկել Հայաստան Դաշինքի օգտին, բայց շարունակում են մնալ նույն տեսակետին եւ տեսակետը, որը պարոն Արշակյանը կարծեմ ասաց, ասաց միակը չենք, որ պատերազմ ունենք։ Այո, պարոն Արշակյան, միակ երկիրը չենք աշխարհում, որ պատերազմ ունենք, բայց մի հարցով միակն ենք։ Միակ երկիրն ենք, որ պատերազմի արդյունքում պարտություն կրելուց հետո այդ իշխանությունը իր վրա քաղաքական պատասխանատվություն եւ բեր չի վերցնում եւ չի թողնում քաղաքական իշխանությունը կամ հրապարակ։ Իշխան Սաղաթելյանի ելույթում հատուկ կուզեի անդրադառնալ, որ խոսքը ոչ միայն ուղղակի կարգախոսային էր, այլ ուղղակի նշաձողեց այն երկու ուղությունները՝ աշխարհայացքային քաղաքական, ազգային պետական ուղությունը եւ մյուսը՝ մի կերպ արևի տակ տեղ ունենալու ցանկացած թշնամական գործողության դեմ կրավորական կեցված որդեգրելով ինչ որ կերպ յոլա գնալու քաղաքական գիծը։ Սա նորություն չի հայ քաղաքական կյանքում։ Վերջին 30 տարին Հայաստանի քաղաքական կյանքում եղել է դա։ Եղել է տարբեր ձևերով։ Մեկ իշխանական քաղաքականություն, հետո դրա ձախողումից հետո նաև ընդդիմադիր քաղաքական գիծ։ Եվ այս քաղաքական երկու ուղություններ իրականում հայ ժողովրդի կյանքում հասնում են մինչև 1910-ական թվականներ, երբ որ քաղաքական կյանքում կար ազգային հզոր հուշկու շարժումը եւ կար բոլշևիզմը։ Անկեղծ ասած, չէ, այստեղ պատգամավորներից մեկը կոչարեց գովել Իշխան Սաղաթելյանին խոսել նրա ելույթի մասին, բայց մեր գործընկերները խուսափեցին դա անել, սիրելի հայրենակիցներ, որտեղ այստեղ նախընտրական հավաք չէր։ Իշխան Սաղաթելյանը կամ Իշխան Սաղաթելյանի գործընկերները չեն եկել քվե մուրալու։ Քվե մուրալու դեպքում Իշխան Սաղաթելյանը շատ ավելի գեղեցիկ, այսպես ասեմ, խաղասիրական ասեմ, ելույթ կունենար, կսահմանափակվեր դրանով, հույս ունենալով, որ գործընկերների չաչատերը քվե կտան նրան։ Բայց այստեղ քաղաքական դիրքորոշման ամրագրման հարց է։ Եթե ընտրարշավ լիներ, լավ, ընտրություններից շատ խոսք եղավ, հիշատակեցին, կարծեմ Իշխան Սաղաթելյանը իր հայրենի գյուղում քանի քվե է ստացել, ու շատ խոսեցին ժողովուրդը ընտրել է։ Ես մի թիվ հրապարակեմ, 2017 թվական Իշխան Սաղաթելյանը իր գյուղում հաղթել այդ տարի եւ շատ բարձր քվե է ստացել ռեյտինգայինով առաջադրված տարածքում։ 2017 թվական ազգային ժողովի ընտրություններ, Ենոք Հավան հավայքում մի քաղաքական դաշինք հավաքել է 16 ձայն։ Ըստ ձեզ որը կլինի։ Այո, Նիկոլ Փաշինյանի առաջնորդած ել դաշինքը։ 2018-ին իհարկե աննախադեպ բարձր տոկոս։ Հիմա այդ մի քանի ամսվա մեջ ինչ է փոխվել մարդկանց գիտակցության մեջ, մոտեցումների մեջ, քաղաքական աշխարհայացքի մեջ, չգիտեմ, բայց միգուցե միշտ ժամանակները ազդում են քվեի վրա։ Հիմա ասում են Իշխան Սաղաթելյանը գյուղում պարտվել է։ Հարաբերական ասած է պարտվել, որտեվ ստացել է ընտրողների գյուղի 48%-ը, բայց մի ուրիշ թիվել եմ ուզում հիշեցնել, 2018 թվական դեկտեմբերի ընտրություն։ Հիշում եք այդ էյֆորիկ վիճակը հարգելի հայրենակիցներ, որ ձեր հատկապես տատիկներ, ձեր թոռնիկների չաչատերն ասում են գնացեք 4-րդ համար ընտրել։ Ուղղակի 4-րդ համարի տոտալ հաղթարշավի ժամանակ էր։ Իշխան Սաղաթելյանը իր գյուղում հաղթել է, 80% է ստացել, այնքան շատ քվեր ստացել, որ իմ քայլի պատգամավորները շատերը քիշեն։ Այդ գիշեր շտաբում առաջի բաներից մեկը, որ շտապեցին Նիկոլ Փաշինյանին տեղեկացնել, որ Իշխան Սաղաթելյանը շատ քվե է ստացել։
Գիտեք 2010 թվականի օգոստոսին էր կարծեմ հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ինձ տված հարցազրույցում մի կարևոր միտք ասել։ Ասաց շատ վտանգավոր է մեր երկրում բացակայի ինստիտուցիոնալ հիշողությունը պետական կառավարումում։ Այո, շատ կարևոր էր հատկապես այդ ժամանակ, որովհետև եկել էին կառավարման ամփորձները եւ վարչության պետերի մակարդակով պետական համակարգն էր պահպանվում։ Հետո շատ ավելի վատ եղա, որտեղ վարչության պետերի չաթերին էլ հերացրեցին։ Բայց քաղաքական ինստիտուցիոնալ հիշողությունը շատ կարևոր բան է։ Եվ շատերին թվում է մարդիկ հիշողություն չունեն։ Մարդիկ հիշողություն չունեն, դրա համար թվեր են խոսում, դրա համար փաստեր են խոսում։ Պարոն Պապոյանը, այստեղ մի քանի թիվ ասեց, ես ակամա հիշեցի դպրոցական տարիներս, ինքը զենքի գնման թվերն էր համեմատում, հիշեցի, որ դպրոցում մի շխորթային միության հաջողությունները համեմատում էին ցարական Ռուսաստանի 1913 թվականի ցուցանիշների հետ, 13-ին հեռուստացույց չեղե, 82-ին օրինակ եղել է։ Հիմա երբ որ թիվ հրապարակում է 248 միլիոն դոլարի զենք է կառել, ուզում հարցնեմ, մեն ինքնաթիռների թիվը մեջը մտնում է։ Մտնում է ինքնաթիռների թիվը։ Իմիջած դրանց աքսեսուարները հաստան Հայաստան։ Երբ որ թվեր են հրապարակում տոկոսներ, ես տնտեսագետ չեմ, 5%, 7%, ես տնտեսագետ չեմ, ես դատում եմ իմ դիմացի հարևան տիկին Ալայի ցուցանիշով։ Ձեր անցած տարի առնում էր 650 դրամ, հիմա առնում է 1350 դրամ։ Եկեք տիկին Ալային բացատրեք, որ 5.6%, 7.8%, Քերոբյանի ասած աննախադեպ երկնիշ թվեր։ Գևոր Պապոյանը մարտի 1-ից որ խոսում, մեկ-մեկ սիրտս կանգնում է։ Հարգելի Գևոր Պապոյան, ախր գիտեք, հիմա կարակ ասեք ֆիկտիվ հանրապետական եք, բայց չեմ հասկանում կրկանշանը դոշին ֆիկտիվ հանրապետականը ո՞րն է, հանրապետականի դրոշը ձեռքին ֆիկտիվ հանրապետականը ո՞րն է, թե ճիշտ են խոսակցությունները, որ 2008-ին Լևոն Տեր-Տերտորյանի տան դիմաց նստածուց եք մասնակցում, ո՞րն է ֆիկտիվ հանրապետականը։ Պարոն Արշակյանը խոսեց պատերազմից ու ասեց կարևոր գործոններից մեկը, որ համաձայն եմ, այո, այս պատերազմին մասնակցեց Թուրքիա։ Բայց ուզում եմ ասել, սրա պատասխանատուն ով է լինելու։ Թուրքիայի մասնակցության հարցը Հայաստանի քաղաքական ղեկավարությունը գիտակցել է արդյոք մինչև պատերազմը, թե ոչ։ Երկու մեջբերում 27 հուլիս 2020 թվական սեփական զինված ուժերի անզորությունը հստակ գնահատելով Ադրբեջանի իշխանություններն անում են առավելագույնը, որպեսզի Թուրքիան ներգրավի այս կոնֆլիկտում։ Կարծում եմ, որ Թուրքիան չի գնա նման քայլի եւ որևէ կեր չի հանդիսանա։ Գիտեք ով է ասել։ Այս իշխող խմբակցության ղեկավարը, որը երեք Հայաստանի արտաքին քաղաքականության աննախադեպ մի որոշումով դեսպան նշանակվելու հաջորդ օրը չունենալով որևէ դիվանագիտական կարիերա արտակարգ եւ լիազոր դեսպան դարձավ Լիլիթ Մակունց։ Շարունակեմ, նույն այս խմբակցությունից ադրբեջանագետ, հիմա խորհրդարանի պատգամավոր չի, չգիտեմ Տաթևիկ Հայրապետյան ինչի չառաջադրվեց, սեպտեմբեր 11 հեռուստաելույթ ձայնագրությունը կա, Թուրքիան կխուսափի միջամտել ռազմական գործողություններին։ Իշխանական քաղաքական ուժը սեպտեմբերի ամսին բացառում է, որ Թուրքիան միջամտելու է, սեպտեմբեր 27-ին Թուրքիան կողմ է։ Ո՞վ է սրա պատասխանը տալու։ Ուրեմն քաղաքական ղեկավարությունը չեր գիտակցում, որ Թուրքիան մասնակցելու է, իսկ Թուրքիան միշտ ուզեցել է մասնակցել։ Թուրքիան 92-ին էլ էր ուզեցել մասնակցել, փաստերը հիշում է գերեվի, 93-ին էլ քարվաճառի ժամանակ էր եւ միշտ ուզեցել է մասնակցել։ Ինչպես է եղել, որ չի կարողացել, որտեղ եղել է քաղաքական ղեկավարություն, դիվանագիտություն եւ բոլոր միջոցներով արգելակվել է Թուրքիայի ներգրավմանը Արցախյան կոնֆլիկտի մեջ։ 3 տարվա ընթացքում այդ քաղաքականության արդյունքում Թուրքիային բերեցիք, նստեցրեցիք Շուշիում, բերեցիք, նստեցրեցիք Ակնայում կամ հիմա արդեն ասում են Աղդամում։ Ինստիտուցիոնալ հիշողությունը շատ լավ բան է եւ չպետք է հույս ունենալ, որ մարդ չի լինելու, որ հիշողությունից զուրկ է լինելու։ Դեռ շատ կհիշեցնենք, շնորհակալություն։